պահպանիչ եւ յոյս հաւատացելոց Քրիստոս Աստուած մեր, պահեա, պահպանեա եւ օրհնեա զազգս Հայոց, զեկեղեցիս Հայաստանեայց, ընդ հովանեաւ սուրբ եւ պատուական խաչիւդ քո ի խաղաղութեան։ Փրկեա, ազատեա յերեւելի եւ աներեւոյթ թշնամեաց, արժանաւորեա գոհութեամբ փառաւորել զքեզ ընդ Հօր եւ ընդ Սրբոյ Հոգւոյդ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Անուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ։ Ամէն։ Ոչ ոք չի կարող դնել ուրիշ հիմք, քան դրուած այն հիմքը, որ Յիսուս Քրիստոսն է։ Սիրելի հաւատաւոր ժողովուրդ, հայրապետիս համար հոգեւոր անհուն ուրախութիւն է Կաթողիկէ Սուրբ Էջմիածնի տօնի հոգենորոգ այս օրը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում համախմբուած տեսնել ազգիս հազարաւոր զաւակների հայրենի մեր երկրի տարբեր շրջաններից եւ Սփիւռքի համայնքներից։ Հայրական սիրով ողջունում ենք ձեզ եւ բերում հայրապետական մեր օրհնութիւնն ու բարեմաղթանքները ամենքիդ։ Հաւաքուել ենք Քրիստոսի էջքով նուիրագործուած այս սրբավայրում վերանորոգելու սիրո ու նուիրումի մեր ուխտը առ Աստուած ու հայրենին եւ առ Սուրբ Էջմիածինը, որը Տիրոջ նախախնամութեամբ դարձաւ մեր ազգի հոգեւոր զարթօնքի զօրութիւնը, մեր ինքնութեան դարբնոցը եւ նոր շունչ ու աւիւն հաղորդեց մեր ժողովրդին մեր բազմադարեայ պատմութեան ընթացքին։ Աստուած մեզ ընդունեց իբրեւ ազգ սուրբ եւ ժողովուրդ սեփական, եւ Սուրբ Գրիգոր Լուսաւորիչ հայրապետի տեսիլքով ազգիս պարգեւեց Սուրբ Էջմիածինը որպէս փրկութեան տապան եւ մեր հաւատքի անսասան վէմ ու հիմնասիւն։ Ոչ ոք չի կարող դնել ուրիշ հիմք, քան դրուած այն հիմքը, որ Յիսուս Քրիստոսինն է, ասում է Պօղոս Առաքեալը։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը Աստուծոյ հետ մեր ժողովրդի յաւերժական ուխտի խորհրդանիշն է, որ դրոշմուած է ամէն հայի հոգում։ Սուրբ Էջմիածինը մեր հոգեւոր էութիւնն ու ազգային դիմագիծն է, մեր սիրտն ու հոգին է, մեր անցեալն ու ներկան եւ մեր ապագան։ Սուրբ Էջմիածնով է միշտ միասնական մնացել մեր ժողովուրդը։ Չկայ Սուրբ Էջմիածին առանց հայութեան եւ չկայ հայութիւն առանց Սուրբ Էջմիածնի։ Ի վերայ աջոյն եւ Սրբոյ Էջմիածնի ամենայն ազգն Հայոց կապեալ կան, ճշմարտապէս արձանագրում է Առաքել Դավրիժեցի պատմիչը։ Սուրբ Էջմիածինը անշէջ ու լուսաւոր փարոս է մեր ժողովրդի փրկութեան ճանապարհին։ Կաթողիկոսանիստ Սուրբ Էջմիածնից դարեր շարունակ հայրապետական առաջնորդութիւն եւ օրհնութիւն է բաշխւում համայն հայութեանը։ Քրիստոսաէջ այս վայրում դարեր առաջ հայրապետական աթոռի վերահաստատումով ազգս հայոց համախմբվեց Հայաստանում եւ վերականգնեց իր անկախ պետականութիւնը։ Եղել են ժամանակներ, երբ տարբեր ուժեր ձգտել են սահմանափակել մեր եկեղեցու առաքելութիւնը եւ ենթարկեցնել իրենց շահերին։ Այդ ճանապարհը ցավալիորեն կործանարար բաժանումներ է բերել ներազգային կյանքում, բայց հավատավոր մեր ժողովուրդը, ունկնդիր Տիրոջ խոսքին, թե ինքն իր մեջ բաժանված ամեն թագավորություն ավերվում է, միշտ նախանձախնդիր է եղել պահպանելու իր միասնականությունը և ի սեր հայրենյաց իր համախմբվածությունը։ Այսօր էլ նման տագնապալի օրեր ենք ապրում։ Մեր երկրի բազմաթիվ հիմնախնդիրների առջև միավորման ջանքերի փոխարեն շարունակվում են հասարակությանը պառակտելու ցավալի գործողությունները։ Իշխանությունների կողմից սանձազերծված հակաեկեղեցական արշավը լրջագույն սպառնալիք է ազգային մեր միաբանությանը, մեր երկրի ներքին կայունությանը և ուղիղ հարված հայոց պետականությանը։ Օրեր առաջ ականատես դարձանք մի նոր դատապարտելի երևույթի։ Ի պաշտպանություն Սուրբ Էջմիածնի հանդես եկող եկեղեցանվեր հայորդու ազգային բարերար Սամվել Կարապետյանի դեմ իրականացվեց անօրինական հետապնդում։ Արդարև, ատելությամբ ու թշնամանքով բարիք չի ծնվի։ Բռնաճնշումներով երբեք երկիր չի կառուցվի։ Սպառնալիքի ու վախի մթնոլորտում արդարություն ու համերաշխություն չի հաստատվի։ Սուրբ Էջմիածինը հավատարիմ հոգեփրկչական և ազգի ու պետականության զորացման իր պատմական առաքելությանը հետևողականորեն շարունակելու է պաշտպանել ազգային շահերն ու իրավունքները, անխաթար պահել մեր ժողովրդի միաբանությունը, համախմբել համայն հայությանը արիությամբ դիմագրավելու ազգային ու հայրենական կյանքի առջև ծառացած դժվարություններն ու մարտահրավերները։ Սիրելիներ, որդիական հավատարմության զգացումներով այսօր դուք, որպես ուխտավոր, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում եք օրհնություն ստանալու տոնի առիթով դուրս բերված Տերունական Սուրբ Խաչի մասունքից, Սուրբ Գրիգոր Լուսավորչի աջից, Սուրբ Գեղարդից և երկրպագության համար ձեզ մատուցված սրբություններից։ Այս սրբությունների հրաշագործ զորությամբ մեր բարդ ու վտանգաշատ ժամանակներում փորձությունների մեջ մխիթարություն պիտի գտնենք, ուժ առնենք նեղությունները դիմագրավելու, բարօր կյանք ու լուսավոր ապագա կերտելու։ Սուրբ Էջմիածնի տոնի այս նվիրական օրը առաքյալի խոսքով պատգամում ենք ձեզ. հաստատուն մնացեք հավատքի մեջ, քաջ եղեք, զորացեք, ձեր ամեն ինչը սիրով թող լինի։ Հավատարիմ մնացեք Քրիստոսահիմն Սուրբ Էջմիածնին, ձեր ինքնությանը, հաստատակամությամբ պաշտպանեք մեր պատմությունն ու սրբազան մեր արժեքները, մեր հավատքը, սրբությունները և նախանձախնդիր եղեք ազգաշեն ու հայրենօգուտ բարի գործերի մեջ։ Ապրեք համերաշխությամբ, միմյանց հանդեպ հոգատարությամբ և միշտ ընթացեք աստվածահաճո ուղիներով։ Հավատում ենք, որ մեր ժողովրդի սերն առ Աստված և նվիրումն առ հայրենին ամուր հիմք ու երաշխիք են մեր համընդհանուր իղձերի ու տեսիլքների իրականացման, մեր խաղաղ ու անվտանգ կյանքի։ Այս հոգենորոգ օրը Հայրապետական մեր գնահատանքն ենք բերում ձեզ եւ մեր բոլոր զաւակներին, ովքեր մշտապես, ինչպես եւ եկեղեցու դեմ իրականացվող դատապարտելի արշաւի այս օրերին, իրենց անսակարկ սերն ու աջակցությունն են ցուցաբերում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին եւ Հայաստանեայց Առաքելական մեր Սուրբ Եկեղեցուն։ Միասնական աղօթքով հայցենք հաւատքի մեր հայր Սուրբ Գրիգոր Լուսաւորչի եւ Սուրբ Տրդատ թագաւորի բարեխօսությունը, որ Տիրոջ խաղաղութիւնը հաստատուի աշխարհում, ապահով ու անխռով լինեն մեր հայրենիքն ու աշխարհասփիւռ ժողովուրդը, միշտ առաջնորդուելով Սուրբ Էջմիածնից ճառագող աստուածապարգեւ հաւատով ու յոյսով։ Աղօթենք Արցախի մեր քոյրերի ու եղբայրների համար, զօրակից լինելով նրանց նեղութիւնների ու դժուարութիւնների յաղթահարման գործում։ Աղօթենք Ադրբեջանի կողմից գերեվարուած մեր զաւակների ազատ արձակման, ինչպես նաեւ մեր երկրում յանիրաւի կալանաւորուած մեծանուն բարերար տիար Սամվել Կարապետյանի ազատութեան համար։ Խնդրենք Ամենակալից, որ իր Սուրբ Աջի պահպանութիւնն ու հովանին եւ քրիստոսադրոշմ Սուրբ Էջմիածնի առատ օրհնութիւնները միշտ տարածեալ լինեն մեր ազգի եւ հայոց աշխարհի վրայ։ Մեր Տէր Յիսուս Քրիստոսի շնորհները, սէրը եւ խաղաղութիւնը թող լինեն մեզ եւ ամէնքի հետ այսօր եւ միշտ եւ յաւիտեանս։ Ամէն։